Ես ընդհանրապես ասած օպոզիցիայի ակտիվությունը դրական եմ նայում, որովհետև դա օպոզիցիայի սուրբ գործն է, ուրեմն ակտիվ դիրքորոշում ունենալը, այլապես անհասկանալի կլինի, թե օպոզիցիան ինչի է իրեն հայտարարում օպոզիցիան։ Պայքարի ձևերից մեկն է իհարկե հանրահավաքների կազմակերպումը, դա էլ ես դրան հանգիստ եմ նայում, որևէ արտառոս բան դրա մեջ չեմ տեսնում, վերջապես յուրաքանչյուր հանրահավաք, յուրաքանչյուր երկրում դա ձևերից մեկն է, սրել ուշադրությունը թե իշխանության, թե հասարակության այս կամ այն խնդիրների վրա։ Առաջ քաշած հարցերի մեջ կան իրոք շատ հարցեր, որոնք լուծման կարիք ունեն, և իշխանությունը պետք է ուշադիր լսի բարձրացված հարցերը, եթե դրանք կոնստրուկտիվ հուն ունեն, եթե դրանք իրոք մի այլ տեսակետ են երկրում իրավիճակը բարելավելու, ինչու ոչ։ Ուրիշ խնդիր է, երբ էքստրեմիստական լոզունգներ են առաջ քաշվում, իշխանափոխություն, չգիտեմ ինչ, պարզ է, որ այդտեղ արդեն մենք կոնստրուկտիվ դաշտից հեռանում ենք և դրանով իսկ փակվում է երկխոսության հնարավորությունը։ Ենթադրում եմ, որ իրական դերձակները հանրահավաքի պատասխանատուն արդեն և իհարկե շատ լավ գիտակցում են, որ հանրահավաքների միջոցով իշխանափոխություն անել հնարավոր չի տարբեր պատճառներով, սակայն իշխանությանը լարվածության մեջ պահելու տեսակետից մի գուցե և մարտավարությունը ճիշտ է, չգիտեմ։ Ինչ վերաբերում է իմ գնահատականներին, արդյոք հնարավոր է այդ տեսակով, այդ ձևով իշխանափոխություն անել, կասեմ, որ ոչ, որովհետև դա կլինի ապօրինի, եթե ցանկացածը այդպիսի մի բան ուզենա անի, որովհետև մենք ունենք սահմանադրություն, որը իշխանափոխության ժամկետները, ձևերը մատնանշում է, իսկ եթե դրանից դուրս ապօրինի ինչ-որ քայլեր են անում, իշխանությունը ունի բավարար ռեսուրս այդպիսի հակարկությունները սանձելու։ Միևնույն ժամանակ, իհարկե, որևէ մեկը իշխանությունում կամ առհասարակ հայ ժողովրդի մեջ չի ուզում բախումներ, չի ուզում զոհեր, չի ուզում արլայեղություն և խոհեմությունը օպոզիցիայի հենց դրանում պետք է ստուգվի, թե ինչ կարող են պատասխանատու, ինչ կարող են պատրաստ իրական երկխոսության և ոչ թե ժողովրդին բախման տանելու։ Իմ կարծիքով ժողովրդը բախման չի էլ գնա, եթե նույնիսկ նրան տանեն, իսկ կարծում եմ, որ բավականին խոհեմություն ունեն օպոզիցիայի ղեկավարները, որպեսզի այդպիսի սցենար թույլ չտան զարգանա։ Կառավարելի սարկեցին միանգամից բանը, միտինգը, Լևոն Տեր-Պետրոսյանը դրեց քվեարկության, չէ՞, որ քայլերը որոշում ենք մենք, դրանով իսկ սաստեց որևէ մի ինքնագործներություն, այդ թվում նաև էքստրեմիստական։ Ժողովուրդը տարբեր մարդկանցից է բաղկացած, դրանց մեջ կան միգուցե և էքստրեմիստորեն տրամադրված ինչ-որ մի հատված, և դրանք ակնհայտ փոքրամասնության մեջ են, և հանրահավաքը հենց դա էլ ցույց տվեց, որ մարդիկ չեն ուզում, այլապես չեն քվեարկի։
միաձայն առանձնեմ ու ձեռնել, այլ այլապես չեն ենթարկվի այդ կոչին, որ ինքնագործնություն չլինի։ Ժողովուրդը իհարկե փոփոխություններ ուզում է, այդ փոփոխությունները ինչ որ հատվածներում նույնիսկ օրհասական են եւ անհետաձգելի են, բայց այդ փոփոխություններին հնարավոր է հասնել միայն երկխոսության ռեժիմում, եւ երբեք եւ դեռ աշխարհի պատմությունը այդպիսի բան չգիտի, որ բախումների միջոցով ժողովրդի վիճակը բարելավվի։ Չի եղել այդպիսի բան երբեք, նույնիսկ հեղափոխություններից հետո ժողովրդի վիճակը միշտ ավելի վատացել է, քան ստելավացել է, ցանկացած երկրում ցանկացած ժամանակաշրջան վերցրեք։